Ախալքալակի քաղաքապետարան ավելացրել է 3 հատուկ տեխնիկա եւ աղբավանության կոնտեյներ, էքսկավատոր եւ սանիտարական մեքենա գնելու համար բյուջեից ծախսվել է 286,000 լարի, իսկ աղբատար մեքենան ձեռք է բերվել Հրաստանի կառավարության աջակցությամբ համախմբված մրցույթով։ Օգտագործվող հատուկ ավտոմեքենաներն արդեն փոխանցվել են Ախալքալակի քաղաքապետարանի սպասարկման կենտրոն։ Նոր բազմաֆունկցիոնալ տեխնիկան ըստ անհրաժեշտության կսպասարկի ամբողջ մունիցիպալիտետին։ Քաղաքապետարանը շարունակում է տարբեր ծրագրերի իրականացմանը։ Հատուկ տեխնիկաների սպասարկման կենտրոնին հանձնելու միջոցառմանը ներկայ են Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սավել Մանուկյանը, Ախալքալակի քաղաքապետ Մելքոն Մակարյանը, Սակրեբուլոյի նախագահ Նաիրի Իրիցյանը, փոխքաղաքապետեր եւ քաղաքապետարանի աշխատակիցներ։ Հարգելի ընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր կարևոր օր է մեզ համար։ Շնորհավորում եմ բոլորիս այս օրվա արդիվ։ Հանձի եւս 3 մեքենա համալրվեց Ախալքալակի մունիցիպալիտետի մեքենաների թիվը, որոնք ծառայելու են ամբողջ մունիցիպալիտետի համար։ Մոգեսալմեվի, պատիվցեմուլո մեգոպրեվո, նինդա մոգախսենոտրոմ, Ախալքալակի մունիցիպալիտետս, իդև սամի սպեցտեխնիկադա նագավշեմ պրեբի կոնտեյներևի դայեմադա։ Ակնայդ այն փաստը, որ մունիցիպալիտետի տարածքը օր-օրի գեղեցկանում է, մաքրվում, տեղադրվում են նոր աղբամաններ, մաքրվում են նոր ջրուղիներ, հարթեցվում են միջգյուղյան ճանապարհները, նպաստվում է գյուղատնտեսության զարգացմանը։ Մունիցիպալիտետիս տերիտորիա դղիչիկը, լամազդեպա, տեսրիկտեպա, իծմինդեպա ծղլիս արխեպի, ծորդեպա սոփրեպ շորիս գզեպի, ովելիվ է ես խելսուտքով սոփրիս մեուրնեովիս գամբիթարեպաս։ Այս ամենը լիարժեք և ժամանակին կատարելու համար հարկավոր էր համապատասխան մեքենաների ձեռք բերել, որը իրականացվեց մեծ դժվարությամբ քաղաքապետարանի համապատասխան ծառայությունների կողմից։ Ամ ყველაფრის ძროულად და ფულყოფილად განხორციელები. განხორციელებისათვის საჭირო იყო შესაბამისი ტექნიკის შეძენა. აღნიშნული შეწყვეტა დიდი სირთულეების მიუხედავად შესაძლებელი გახდა მუნიციპალიტეტის მერიის შესაბამისი სამსახურების დიდი ძალისხმევით. 2023 თვականին ძერქე ბერვენ ასიმილატორ տեղական ինքնակառավարման բյուջեից, որի արժեքը կազմում է 86,800 լարի։ 2024 թվականին ձեռք բերվեց էքսկավատոր մեքենան 210,000 լարի արժողության տեղական ինքնակառավարման բյուջեից և 430,600 լարով ձեռք բերվեց այս աղբատարը, որը Վրաստանի կառավարության օգնությամբ ձեռք բերվեց պետական բյուջեից։ 2023 წელს შეძენილია ასინიზაციის სატვირთო მანქანა ადგილობრივი თვითმართველი ერთეულის ბიუჯეტით, რომლის ღირებულება შეადგენს 86,800 ლარს. 2024 წელს შეძენილია ექსკავატორი ღირებულებით 210,000 ლარი ადგილობრივი თვითმართველი ერთეულის ბიუჯეტით და ნაგავი 80,680 ლარად საქართველოს მთავრობის ხელშეწყობით სახელმწიფო ბიუჯეტის ასიგნებით. Այս ամենի համար ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել մեր մունիցիպալիտետի քաղաքապետ պարոն Մելքոն Մակարյանին, խորհրդարանի պատգամավոր Սամվել Մանուկյանին, քաղաքապետի տեղակալներին, Սակրեբուլոյի նախագահ Նաիր Իրիցյանին եւ իհարկե մեր մունիցիպալիտետի մերյայի բաժիններին, որոնք մեծ դժվարությամբ ձեռք բերեցին այս մեքենաները։ Նաև ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել մեր կառավարությանը այս կարևոր մեքենան մեզ նվիրելու համար, հոգ տանել մեր շրջակա միջավայրին, մեր բնության մասին, որպեսզի ունենանք ավելի մաքուր, գեղեցիկ քաղաք և գյուղ։ Շնորհակալություն։